Քարոզարշավի 20-րդ օրը քաղաքական բառապաշարը համալրվեց նոր բառերով։ Այլև որպես լրտեսներ։ Համալրում տեղի ունեցավ նաև Երևանի մշակութային կոթողների ցանկում։ Զահլայի արձանի բացումը։ Այսօրվա քաղաքական խոսույթը աշխարհաքաղաքական էր թրիփից մինչև ռուսական գազ։ Քաղաքացիական պայմանագիրը այսօր Կոտայքի մարզում էր։ Փաշինյանը նախ լրտեսության մեղադրանքով Սամվել Կարապետյանին սպառնաց բանտ նստեցնել, որպես լրտես, որպես հոսանքի գող եւ որպես փող լվացող։ ուրիշ ուժերի ղեկավարներին էլ չմոռացավ։ Նրանք 11 պետք է անցկացնեն Հայաստանի Հանրապետության բանտերում տվեք ինձ այդ մանդատը։ Անդրադարձավ գազի հնարավոր թանկացմանը։ Մենք շատ ավելի փող կունենանք, որ դա մեզ թանկ չթվա, հասկանում եք։ Ռոբերտ Քոչարյանը Հայաստան դաշինքի հետ Սյունիքում էր։ Լրատվամիջոցների հարցերին պատասխանեց, անդրադարձավ թրիփին։ Տրիպը միացյալ նահանգների ծրագիրն է Հայաստանի Հանրապետությունում Թուրքիայի եւ Ադրբեջանի համար։ Կարծիք հայտնեց, առաջարկված մոդելով թրիփը լարվածություն է ստեղծելու Հայաստանի ու Իրանի միջև։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը ԱԱԾ-ից, Սահմանադրական դատարանից ու Կենտրոնական բանկից հետո հյուրընկալվեց Ալեքսանդր Թամանյանի արձանին։ Մարուքյանը բարձրաձայնեց, իշխանությունը գույքահարկի հիմքով էթնիկ զտում է իրականացնում Երևանի կենտրոնում։ Այսինքն մենք ունենք եվրոպական հարկեր հայկական աշխատավարձերով։ Այսինքն փոխանակն հակառակ կլինի։ Ընտրողներին կոչ արեց իրենց ձայնով հստակ դիրքորոշում հայտնել թանկացումների դեմ։ Աջակցեք մեզ։ Ուժեղ Հայաստան դաշինքն այսօր հիշեցրեց իր քաղաքական խոստումները՝ 1 դրամ աշխատավարձ վարչապետին, 1 միլիարդ դրամի ներդրում զբոսաշրջությանը, 12,000 դրամ թոշակների ավելացում։ Հայաստանի շնորհապետական կուսակցության թեկնածու Գուրգեն Սիմոնյանը Civilnet-ի տաղավարում ասաց, որ իրենք պայքարում են երկրորդ կամ երրորդ հորիզոնականների համար, չբացառելով նաև առաջին տեղում հայտնվելու հնարավորությունը։ Թե իշխանությունները, թե ընդդիմությունը չեն պատասխանում ժողովրդի ակնկալիքներին, եւ ժողովուրդը խոշորացույցը ձեռքները ման են գալիս այլընտրանքներ եւ գտնում են մեզ։ Գագիկ Ծառուկյանն էլ Քարոզարշավի իր ելույթում խոսեց Ադրբեջանի ախորժակից, որ այսօր ասում են Սևանը Ադրբեջանին է, անունը Գոչա։ Անդրադարձ կատարեց Փաշինյանի քարտեզին։ Նշան է սարքել քարտեզ։ Դու կպցնել վայն չտնորեք հայտնաբերել Հայաստանը։ Քաղաքական այս փոխհրաձգությունների մեջ բոլորին դեմ եմ կուսակցությունը այսօր արձանի բացում արեց։ Այսօրվանից հետո ոչ մեկ չի կարողանալու տանել ձեզ Զահլան, որտեղ այն կշռում է 500 կիլոգրամ ծափահարություններ։ Երևանում բացվեց Զահլայի արձանը։ Կուսակցությունը ռադիոտան դիմաց Զահլեն տանելու ակցիա իրականացրեց։ Շեշտեցին, սա կատարելապես լուրջ ակցիա է։